ողջույն Edge-ի հյուրերին եւ հետեւորդներին, լայքեր ու միաժամանակ դրա հակառակ նողներին, այսօր կլինի մեր հերթական վիդեոներից եւս մեկը։ Ուրեմն ես GA Shipping-ի ադմինիստրատորն ու հեղինակն եմ, իմ անունն է Արծրուն։ Ուրեմն ոնց որ համանումից հասկացաք ու վիդեոյի նկարից, շատերը դիմանալի ժամի մասին, շատերը չէ, այսօր կլինի մի վիդեո U8 ժամերի մասին եւ եւս երկու ապրանքներ։ Ուրեմն սրա մեջ U8 ժամերը, որը ես ոնց որ տեսնում եք, արդեն բացել եմ։ Այս մեկի մեջ gaming mouse-ա, մկնիկ խաղային, որը որ պատվիրել եմ eBay-ից, սա AliExpress-ից եմ պատվիրել, սա eBay-ից, սա էլ AliExpress-ից, սրա մեջ կանացի շորեր են, դա սառոչկա է, իշխանին եմ, սա իմը չի պատվերա, սա էլ իմը չի պատվերա, բայց իմ նախորդ վիդեոների մեջ հենց ես նույն մկնիկից, ուրեմն ես ինձ էի պատվիրել, այնտեղ լույսերով խառը, որ ինքը լույսերը անընդհատ փոխում, այդ մկնիկից հա նորից ես նորից եմ դրանից պատվիրել, բայց ես արդեն իմ համար չէ։ Ուրեմն եկեք սկսենք սկզբից այս մկնիկից։ Ուրեմն ժամերը ես պատվիրել եմ իմ համար, վաճառքի համար են, ովքեր որ կցանկանան գնում սա ինձանից գնել, թող այս վիդեոյի ներքևում գտնվող լինկերից օդնոն Facebook-ով կոնտակտով իմ հետ կապ հաստատեն, կամ արդեն վիդեոյի ներքևում համարը ուրեմն ես կգրեմ, ովքեր որ կցանկանան գնել, թող անպայման զանգարեն ինձ։ Ներս ոչ իման չկա ու հենց մեր այս մկնիկը հիմա զգուշորեն եմ արդեն, ուրեմն ես մի դալակով բացում, որովհետև ես էլ հետևանքն եմ նախորդ վիդեոյում, որ ուրեմն ճղված հենց հա էսի մի քիչ ուրիշ տարբերակն է, այսինքն էստեղ իմինինը ուրեմն էստեղ սև կնոպկա էր, այս մեկը ուրեմն կարմիր է, սպիտակ է, ուրեմն նու ու մայքեր ստեղ ինչ-որ ցենց նշաններ կար, իմը չեմ հիշում ոնց էր, եթե ես հիմա կանամ իմ մտնեմ գտնեմ, մի անգամ ցույց կտամ, բայց լավ, նու մի խոսքով իմինից մի քիչ էս տարբերվում, հա, կամ եկեք ես ավելի լավ կլինի մի վիդեո մի վարկյան պաուզա տամ, համեմատենք մյուս մկնիկի հետ։ Հիմա ուրեմն համատությունը դուք կտեսնեք, սա իմնա, սա պատվիրածը, այստեղ նշանների տարբերություն էլ կա, այստեղ գրածը Ford-ի Game իմինը, իսկ ես մենքին ոչ մի բան չկա, նաև ուրեմն սրան է վերաբերում, այստեղի հաշվողակի այս մեկի գույնը մի քիչ ուրիշ ձևի է, այս մեկը նու երկուսն էլ սպիտակ են, բայց այս մեկը մի քիչ ավելի շատ կատնագույնի է նման, մեկ էլ ես ոնց հասկացա, ես մի հատ հիմա նայեմ eBay-ով, այստեղ պետքա կնոպկա լիներ, բայց ոնց հասկանում եմ չկա, տեսեք իմ մոտ այս մեկը կա, այստեղ չկա այդ կնոպկեն, ուղղակի ուզում եմ մի հատ նայեմ ինտերնետով, թե նու չեմ անում, այստեղ տվածա որ կա, բայց ինչ-որ մի բան ուրեմն խաբել են հերթական, չեմ անում, ուրեմն այստեղ նաև իմինը հետևը ինչ-որ տեղեկություն կա գրած, այս մեկը չէ, չգիտեմ, այս մեկի կնոպկին ուրեմն չկար, սկզբից չէի նկատել, այ համեմատություն որ արեցի նոր նկատեցի, նու համենայն դեպս ես վաճառողի հետ մեծ կապ կհաստատեմ, որովհետև այնտեղ տվածա որ կա, իսկ այստեղ ցույց չի տալի, նաև այստեղ բանի տարբերությունն էլ կա USB-ների, գտնեմ մի վարկյան թե իմը որ մեկն է, հա իմը ուրեմն այս մեկն է, այս մեկը, իսկ սա այս մի ձևով է, այստեղ չեմ հասկանում, այստեղ նաև սենց համատություն էլ անեմ, այս մեկը մի քիչ երկար է, այս իմը մի քիչ կարճ, նու մի հատ ես ամպեմ եմ վաճառվել կապ կհաստատեմ, ու արդեն պարս կդառնա թե ինչի համար է, ուրեմն այնտեղ նշված է որ ապրանքը հետը այդ կնոպկեն կա, իսկ ես մեկինը չկա, այս մեկի մեջ էլ ուրեմն շորեր են, կանացի սարոշկալեր եմ, ուրեմն հատ ուրեմն նախ ես ասեմ, որ մկնիկը պատվիրել էի դեկտեմբերի 22-ին, ու այսօր փետրվարի 11-ն է, ապրանքը եկավ, այստեղ սարոշկաներն էլ շատ ուշ էի սրանք պատվիրել, սրանք շատ են ուշացել, հիմա նայեմ թե սարոշկաները եփեի պատվիրել,
Սարաշկաները պատվիրել էին նոյեմբերի 11-ին, այնտեղ դեկտեմբեր, հունվար ու նոր փետրվարի 11-ն նոր արդեն ապրանքներ եկել են։ Էլի եմ ասել, որ դա փոշտի ուրեմն պատճառով է, որ ուշանում են, քանի որ բացի մեր մոտի նոր տարուց, հիմա ինչքան գիտեմ փետրվարի միջև 19-ը չինական, 15-ը չինական ինչ-որ նոր տարին է, այնտեղ ինտերնետով գրել էին, որ հնարավոր որ վաճառող են նամագրեն ու ինքը չպատվիրի, չուղարկի ապրանքը, որովհետև չեն աշխատում, աշխատանքային ուրեմն չի, դե մենք սովորական ուրեմն Սարոշկա ինչ որ էս էլ ֆիրման Կոկադենի, ինչ որ եվրոպական fashion mall գրած է, այստեղ ինչ որ բան չկա, ուրիշ ցույց տալու, այստեղ դեմի հատ գրպան կա, նու լինկը կլինի վիդեոյի ներքևում, ովում որ հետաքրքրում ա սա, թող մտնի ուրեմն լինկով նայի, դե մյուսի կարիքը չկա բացելու, նույն ընդհանրը Սարոշկաներն են, ինչ որ տարբերություն չկա, ու հիմա արդեն անցնենք վերջապես մեր ժամերին, ուրեմն նորից եմ կրկնում, սա առել եմ, ես հա չասեցի թե որ գույներ եմ առել, սա մեր 4 հատ ժամացույցներ են, երկու հատ սև, մի հատ սպիտակ, մի հատ էլ կարմիր, պատվիրել եմ էլին նոյեմբերի 30-ին ու հիմա փետրվարի 11-ն է նոր եկել, լավ փաթեթավորած, ուրեմն գրած էր, որ տուփերով չի, այստեղ ինչ-որ կեղտոտված է մի քիչ, հա, գրած էր, որ տուփերով չի, որովհետև տուփերը ավելի թանկ է լինում, դե ինձ թվում է մենակ հեռախոսներից կամ ժամերից արժի iPhone-ը տուփով առնել, որովհետև դրա հետ ուրեմն iPhone-ն առանց տուփ դե համգինը շատ է իջնում, իսկ ընդհանրապես մյուս հեռախոսների համար տուփը կարևոր չի, որովհետև ասենք համար կարևորը մեջինը նորմալ աշխատի, այդ տուփը վերցնելում դնեմ, ասենք դարակում ինչ-որ բան չեմ անելու, տեսնում եք այստեղ 4 USB-ները, այստեղ ես նաև վաճառողին խնդրեցի, որ ինքն ինձ նվերել ուղարկի պլյոնկաներ, ինքը շատ լավ է, որ համաձայնվեց, ովքեր որ կցանկանան գնել, ավելավա իրանից գնել, այնտեղ իրանից առեք, այնտեղ կարող եք ասել, որ ինքը կարող է անվճարը այսպես ոնց որ ինձ ուղարկեց, պլյոնկաներ ուղարկել, իր հետ 4 ուրեմն գրքերը, ու հենց անցնենք ժամացույցներին, այս մեկ, այս 4 մեր ժամացույցներ, հա, բոլորն էլ ես հիմա կբացեմ ու ցույց կտամ, չգիտեմ այստեղից ես որ մեկը ինձ որ գույնը կվերցնեմ, կամ սևը կամ սպիտակը, բայց մեկը անպայման այստեղից իմնա, մնացածը արդեն վաճարքի է, ու սկսենք հենց սև գույնից, նու սենց ասեմ, ոչ Android-ա ես, ոչ ինչ-որ iOS-ա մեջինը, ճիշտն ասած ես սրա մասին շատ վիդեոներ եմ նայել, ու հիմնականում ասում են, որ նու նորմալ է, ես ավելի իմ հին վիդեոների մեջ կա, որ ես այս ժամացույց, սրա նման ժամացույց ունեմ, պրոստը չէի ներկայացնում, ձախ ձեռներ դրած, բայց այնի շատ հաստեր ու անհարմար, այստեղ ուրեմն մի անգամից կասեմ լավ որակի սիլիկոնի մասին, թե ինտերնետով եմ կարդացել, թե YouTube-ով վիդեոներ եմ նայել, որ սրանք ուրեմն լավ որակի են, ուրեմն էսի սևն էր, ես մեկը էլի սևն է, սա հիմա ես մանրամասն ցույց կտամ, այստեղ ինքը ուրեմն հեռախոս չի, այսինքն քարտի հնարավորություն չունի, բայց կարանք սմարթֆոնով ուրեմն միանալ, այստեղ նաև կարող է ուրեմն դե Bluetooth-ով միանում, նաև iPhone-ները հնարավորություն են սրան միանալու, ուղղակի iPhone-ի ժամանակ ավելի քիչ է հնարավորությունները, քան թե Android-ի, նախ ուրեմն այստեղ ոնց հասկացես, մի հատը հելած ա եկել, լավ է, որ կոտրված չի, չէ, մի օպե, ուրեմն այս սպիտակը փաստորեն կոտրված ա եկել, այստեղ այս ա քանդվով հենց ձեռիս վրա էլ, այս ուրեմն արդեն լավ չի, սպիտակը որ սենց ա եկել, ուրեմն երևի հենց այս էլ ինձ կվերցնեմ, չգիտեմ ես, նու լավ, ես սրա մի քիչ հետո ես սրան ես ուրեմն կանրադառնամ, թե տնենք ոնց կարանք սա տեղը դնենք, նու սա էլ սպիտակը, ու անցնենք հենց կարմիրին, երկու սև մի հատ սպիտակ մի հատ է կարմիր, կարմին էլ ընդհանրապես սիրուն գույն ինքը, ձեռքի վրա սիրուն հաստատ կնայվի, շատ լավն է սիլիկոնի ուրեմն իր մատերիալը,
Ընդհանրապես մի վարկյան ես նոր եմ նկատում այստեղ։ Հա, փաստորեն պլյոնկեն իր վրա արդեն կա ու ես բացի դրանից էլի պլյոնկեք է վաճառողից ուզե։ Այս են։ Ահա, ուրեմն ավել լավ, արդեն ես չգիտեի, որ այդ պլյոնկա կա, ճիշտ ասած այնտեղ գրած չէր։ Լավ, եկեք ուրեմն միացնենք, սկսենք ուրեմն երևի սև գույնը ավել լավ կնի միացնեմ, այստեղ տեսնենք մեջը կա զայրդ կա թե չէ։ Նո, չի միանում, չէ միանում, ինչի, եւ իմեջ զայդ կա չկա, մենք փորձենք այս մեկը միացնել։ Չէ, այս մեկը չի միանում։ Իսկ կարմին ու սպիտակը, եթե չէ, ուրեմն մի արկյանել ուրեմն վիդեոն պաուզայի տակ կդնեմ ու արդեն լիցքավորված, հա, ուրեմն չի լինում։ Լավ, եկեք ես մի հատ էլ պաուզա տամ, լիցքավորեմ հեռախոսը, չնայած ձեր համար մի հատ մի ակնթարթ կլինի, բայց ես մի հատ զայրատկի կդնեմ ուրեմն սրանք, նոր արդեն վիդեոն կշարունակենք։ Դե ուրեմն ես արդեն զայրատկի միացրեցի, նաև ես սպիտակը մի քիչ կարգի բերեցի, այստեղ ուրեմն հաստատ որոշված է, ուրեմն սա եմ ինձ վերցնելու, ես սա էր ուրեմն պոկվել։ Ես մի քիչ ուրեմն թե շատ զգուշ կալեով կպցրեցի ու հիմա նորմալ է։ Դե ուրեմն զայրատկին դրել եմ այս 4 USB պորտերով, սա ինձ այ հիմա պետք եկավ, քանի որ այս լարը միանգամից չի հասնում համակարգչին, սա եմ ես eBay-ից պատվիրել։ Ուրեմն տեսեք, սա ուրեմն զայրատկեն ընդունում է, հիմա արդեն առաջ անգամ միացնենք։ Welcome, գրացա։ Ուրեմն շատ արագ բացեց։ Այստեղ ճիշտ ասած ես մի հատ բան ասեմ, ուրեմն սենսորը ինքը իր գնի համար շատ լավ է աշխատում։ Չեմ հիշում ճիշտ ասած ինչքան արա, կամ 15 կամ 16 դոլար էր, որ սա ես ուրեմն առա, հաստատ չեմ հիշում։ Ուրեմն ունի այստեղ ուրեմն սկսենք սրանից։ Ես չեմ ներկայացրել, թե ինքը կողքերը ինչ ունի։ Ուրեմն ունի դինամիկը, այսպես ցույց տամ, այստեղ միկրոֆոն, ուրեմն USB տեղը, հետևը չեմ հանի, թե սաղ այսպես մնա, ու ինքը հենց բլոկի կնոպկի ներքևից ու վերևից ոչ մի բան չկա։ Դե միացնենք ուրեմն նորից մեր, ահա միացված է։ Ուրեմն տեսեք, ինքը նաև հեռախոսին է միանում, ուրեմն ունի Bluetooth, այստեղ որ միացած է ձայնը, կարող ենք ուրեմն կամացացնել, իջացնել, ուրեմն տեսնեք, թե միանգամից անցնենք մենյուն, թե ինչ ունի։ Settings-ի մեջ տեսնենք, ուրեմն language-ը դե մտնենք, տեսնենք ռուսերեն կա, ճիշտ ասած ռուսերեն ավելի ճիշտ կա, ուղղակի ռուսերենով հեչ լավ թարգմանություն առաջ չի, դե վիդեոները ես նայել եմ։ Այստեղ տեսեք, օնակ power-ը չի թարգմանել, սա մի հատ լավ ռեժիմ է, անգամ այս ժամացույցը ունի, որ ուղղակի զայատկեն հնարավորինս չափ, ուրեմն ես հիմա մի հատ մի քիչ այստեղ մոտի կացնեմ, մի կարկյան մի քիչ էլ մոտի կացնենք, տեսնենք, ահա, դա այսենց ավելի հարմար է թե ինձ, թե ուրեմն նաև ձեզ։ Մի քիչ կարամ, մի քիչ երևի հետ տամ, ու այսենց, ահա։ Ուրեմն այստեղ տեսեք, երբ որ ուրեմն ես միացնեմ այս ռեժիմը, արդեն լույսի էկրանը կթուլանա ու հնարավորինս չափ ինքը էներգիան ուրեմն կխնա։ Այստեղ մտնում ենք պրոֆիլ, այստեղ ես կուզենայի մի հատ ձայները ինչ որ լսեի, վիբրացիայի զվանոք, չես չի տիպաբավիշենի, մտնենք ուրեմն այստեղ, այսի հենց ուրեմն բացածի անունն է, այստեղ ուրեմն ներքև չի լինում ոնց ասած իջացնել, հա, նաստրոից, ահ, լինում է, պրոստը նու հասկանում եք, ինքը ընդհանրապես 15 դոլարը շատ բան պետք չի սպասել։ Ուրեմն ունի ուրեմն շագոմետր, որը որ ուղակի ցույց է տալի, թե նու ինչքան եք վազել, այստեղ կարամ միացնեմ ու ասենք որ քայլեք, ինքը կարատենա, թե դուք ինչքան եք ուրեմն վազել։ Տեստեք ուրեմն, տեսնենք ստեղ ունի սեկունդոմեր, ուղղակի որ ժամանակա հաշվում, ինչ որ հեռախոսի գիրք, որ ես հիմա մի հատ հեռախոսով կփորձեմ միանալ, ստեղ ունի Bluetooth-ը,
վիդի մս տեսը կարող ենք միացնել անջատել անուն դնել այստեղ ճիշտ ասած ինքը տեսնենք ուրեմն օրինակ հենց սրանով մեկը կաշխատի ա նայեք ուրեմն ինքը սովորական էժանոնոց ինչ որ ժամացույցա բայց օրինակ ինչ որ ասենք այն ինչով կարող ենք աշխատացնենք ասենք հենց իր գրքով աշխատացնել եւս չի լինում սրանով աշխատացնել ունելի չի լինում Ես հասկացա այդ մի անգամից, որովհետև հարմար է ուրեմն այս կոմիտենկոմ տանել edge-ը, այստեղ որ կարող ենք զանգել, օրինակ Հայաստանի 122 վանդակային շատ հարմար է, մի անգամից ասեմ շատ հարմար է, իր գնի համեմատ էսի հիանալի ժամացույցա, ես միջով պատվիրելն էի համոզվել, բայց հիմա ավելի շատ համոզվեցի, ուրեմն այստեղ ունի նաև Սապշենյան էլի տեղը, այստեղ որ կարող ենք ուղարկել, այստեղ ժուրնալ, թե ով է մեզ զանգել, դիստանցիոնն է, այ այս իմանալով ուրեմն նայեք, ինքը մի հատ լավ հնարավորություն էլ ունի, անտի լոստա կոչվում, եթե կարողանամ այստեղ գտնեմ։ Ինքը երբ որ օրինակ Bluetooth-ով միանում ենք այս ժամացույցին ու եթում ենք ասենք մի քիչ հեռու, ինքը 10 մետր հեռվից, եթե արդեն ուրեմն կորցնում է հեռախոսը, ինքը սկսում է ձեն հանել։ Ես ճիշտ այդ մեկը չեմ փորձել, ուղղակի ինտերնետով եմ ասում, որ կա։ Այստեղ, հա, էսի բանա մի քվարկյան, էս ուրեմն կամերան է, դիստանցիոնն է կամերա երևի գրած, ուղղակի էստեղ կեսն է, էստեղ կալենդար ունի, էստեղ ուրեմն բուդելնիկ ունի, Bluetooth-ը դե, սա Bluetooth չնայած, էստեղ ինքը Bluetooth-ը գրած, էստեղ մի հատ էլ մենք ունենք Bluetooth, բայց ես մեկը երկեր լսելու համար, այսինքն երբ որ մենք միանանք մեր հեռախոսին, էստեղ պետք է որ մեր երկեր ստա, կալկուլյատոր ու ինչ որ sleep time եւ ի ինչ որ հետա մեր ինձ անիմացիա էլ բացվավ, իհարկե, ահա։ Ես ուրեմն երբի որ քնում ենք, ինքը մեր հետ քնում է, ինչ որ տենց բաներ ունի։ Լավ, ուրեմն ուրեմն հիմա մի հատ ես կփորձեմ կպնել ուրեմն մեր ժամացույցին մի քիչ հետամ հեռախոսով տեսնենք ուրեմն մի հատ սրա Bluetooth-ի մեջ մտնենք այստեղ պիտենյան միացրածա վիդի մստի անջատածա որը նոր միացրեցի հիմա մի հատ փորձենք հեռախոսով ուրեմն մի հատ կպնել Bluetooth-ով Ես միջով հիմա օգտագործում եմ այն ակուլյատորը, որ նոր դեկտեմբերի 31-ին եկավ, լավ է զարդեն պահում։ Այստեղ տեսեք smart watch։ Սխմում ենք ուրեմն վրան։ Այստեղ հիմա երևի կտա որ ինչ-որ մեկ ուզում է միանա։ Ключ доступа 01994, հիմա նույնը ստեղ երևի պետք է տա։ Ահա, ուղղակի всё, ցույց տվեց որ միացավ։ Հանց, ուրեմն Galaxy S4 նոր ժամացույցի մեջ էլ գրեց։ Դե ուրեմն ես հիմա մի հատ կփորձեմ օրինակ զանգել 112, տեսնենք թե օրինակ հենց հիմա ինձ զանգ եկավ, որը որ ոնց տենում եք համստեղ ցույց տալի համստեղ, կարամ ստովեն անջատեմ, կարամ են տողը, հանգում եթե ստով անջատեցի, ստե եվս անջատեց, Այստեղ ուրեմն ես մի հատ կմիացնեմ ավտոնոմն ռեժիմ, որպեսզի զանգ չկա։ Ահա, Bluetooth-ը ուղղակի այդ ժամանակ անջատվավ, ասես ոչ, մի հատ էլ կմիացնեմ ու դե տեսակ, որ զանգը այստեղ գալիս է, ասես նույնպես տալիս է։ Հիմա մի նայev ես կփորձեմ օրինակ երախոսի մեջի երկերը տեսնենք, այստեղ ցույց կտա։ Ուստանովка соединения գրումա։ Ահա, ուն ցույց է տալի, որ կապած է, բայց երկերը չեմ անում ինչի չի բերում։ Ահա, բերեց։ Ուրեմն ձենը չեմ հասկանում, որ կոմից կանգված են, կամ հենց հեռախոսից։ Հա, հենց հեռախոսից է լինում ուրեմն։ Դե շատ ցածր է, բայց դե Ну, էլի նորմալ է։ Ուղղակի էստեղ չեմ հասկանում, էստեղ ինքը կա որ էստեղ տեսեք ուշադիր ցույց է տալիս ձայնի նշանը, բայց չեմ ասում, կամ սա ձայնի նշանն է, կամ Bluetooth-ի ուղղակի իրանից հեռավորությունն է։ Դե ասել եմ ինքը մի հատ լավ հնարավորություն ունի, որ երբ որ կորում է, կարող է գտնի։
Դե ձենի մասին շատ բան չեմ ասի, դե լսում եք, այս է իր ուրեմն մաքսիմում ձենը, ասենք եթե ես համեմատեմ հիմա իմ Galaxy S4-ի հետ, հենց այս նույն երգը, եթե ես հիմա այս մեկը օրինակ միացնեմ իմ հեռախոսով հենց, հիմա տեսեք նրանով ինչքան ցածր է, սրանով ինչքան ցածր, ինչքան նրանով ինչքան ցածր է հեռախոսով։ Դե մի անգամ էլ հասկանում եք տարբերությունը։ Լավ, ուրեմն նորից Bluetooth-ը միացնեմ, նորից կտնենք, տեսնենք էլ ինչ հնարավորություններ ինքը ունի։ Մի անգամից ես չեմ ուզում վիդեոն pause-ի տակ տամ ու էլի մանգամ թե ինչ հնարավորություններ ունի։ Դե նաև ուզում եմ ես մի հատ գտնեի, թե ոնց կարանք ինենց անենք, որ հեռախոսը երբ որ մի 10 մետրից են կոմ հեռվանա, որ կարանք, ասենք, եթե ինքը ձենը հանում, անձի լոստ ճիշն ասած կոչվում այդի, բայց ես, նում մանեկա, բայց սենց մենյուն նայելով ճիշն ասած չգտա, ուրեմն լավ, տեսնենք, թե ինչ հնարավորություններ ուրիշ ունի, ինքը նաև ունի այս դիմացի ժամացույցը, երբ որ այսսա ցույց է տալի, այստեղ նայեք, եթե մենք բլոկի կնոպկին մի հատ սխմենք, ժամանա ցույց տալի, հնարավորություն կա նաև այս ժամը ամբողջ փոխել, մենք հիմա ուրեմն կնայենք, թե տենանք ինչ հնարավորություն ունի, հա, հեսա։ Այստեղ ժամերը ունի մի քանի տեսակ, մեկը անալոգով է, մեկ այսենց, ուրեմն։ Հիմա ֆոկուսը մի հատ կբռնի կամերայի, որ չի ուզում մի քիչ ուզում մոտիկ ասնեմ, որ ավելի պարզ երևա, մեկը ուրեմն այսպիսի, մեկը այս մի ձևի, մեկը այս մի ձևի, այստեղ արդեն գալիս է ցիֆրավի է, մեկը այսենց, մեկը հենց իր ստանդարտը, այստեղ կարամ փոխեմ, հա, չէ, ուղղակի ցույց է տալի, բայց հա, լինում է փոխել, բայց մի քիչ դժվար է կետին հասնելը։ Այստեղ ունեմ նաև կա երրորդ ժամը, մի օպե երրորդը չընտրեցի, այս ինչ որ, հա, ուրեմն հենց այդտեղ պետք է սխմեմ, ինչ որ չի ուզում սխմվի հենց այդ մասը, ունակ ես ընտրվավ, ես ցույց է տալիս, ես ցույց է տալիս, այնտեղ ցիֆրավի 2, ասենք 3-րդն եմ ես ուզում ընտրեմ, հա, ընտրեց հենց ցիֆրավի 3-րդ, բայց նո իր ստանդարտը ավելի լավն է, այնտեղ 2-րդը ինձ ավելի շատ է դուր գալիս, հենց ես որը որ ընտրված է, այսինքն ISC, նու մի քանի տեսակներ ունի այդ տեսակ, ասենք ճիշտ է, չփոխեցի, բայց լավ, մի հատ հիմա կփորձեմ փոխել, այստեղ ուղղակի ցիֆրով 2-ի վրա է մենակ լինում, ահա, այստեղ էս մեկ ընտրենք, գատովը այստեղ տվեց, հիմա մի քիչ հետ գնանք, ահա, տեսեք ուղղակի հետևի նկարը փոխեց, ես ուրեմն ման էի գալի ձենի կնոպկը, փաստորեն Եվգենի հենց ձենին էր, որովհետև տեսեք, ստե սխման ինքը ցույց է տալի ձենը, որ կարամ բարձրացնեմ կամ իջացնեմ, ես հիմա նաև կփորձեմ իմ հեռախոսով մի հատ զանգ կատարեմ, ուղղակի այստեղ ավտոնոմ ռեժիմը մի հատ կանջատեմ, որպեսզի քարտը բերի, կփորձեմ մի հատ զանգ ուրեմն կատարել, հենց սպանով, հեռախոսով, ժամացույցով, մտնենք ուրեմն մենյու, այստեղ մանգանք ես, ու ասենք զանգենք 111, ուրեմն զանգելու կնոպկեն, հա, հա, սկզբից ասում եմ մի հատ միացնենք Bluetooth-ով, բայց հա, չէի կպել ուղղակի, լավ, հիմա մի հատ փորձեմ եւս մեկ անգամ ուրեմն կպնենք, անց, հիմա նորից զանգենք, օրինակ 111, այստեղ ուրեմն գրել էի, շատ հելանք, նորից մտնեմ, 111, ու զանգենք, այստեղ աբրաբոտ կա ու հիմա, ոնց որ տեսնում եք, նաև հենց հեռախոսի մեջ է զանգը գնաց, ասեք զանգը գնում է, նու նորմալ է, լավ ժամացույց է, նաև կարամ ոնց հասկանում եք, ստեղով էլ անջատեմ, ստեղով էլ, այստեղ կարամ սխմեմ բերի, կալավիատուրան մտանք, ստեղ բայց հետ չի էտում, ասենք մեկ, ստեղ չեմ հասկանում, հետ չի էտում, ահա, հետ գնաց, նու անջատեցի ես, նու լավ, ոնց հասկացանք, նորմալ է ինքը աշխատում,
ինչ որ հետաքրքիր բաներ հաստատ չլինի, մի հատ կամերան եկեք։ Ահա, ինչ որ ինչ հատկուցի Bluetooth մուզիկան, ահա, ուրեմն բանը մի հատ անջատենք։ Այստեղ ասում է օքեյ տանք, որ բաժանումը պատահի դիա ու մի հատ երևի ինչ որ ցույց կտա հեռախոսի մեջ կամ կամերան, նույնը երևի կամ երևի ես հեռախոսով պետք է մտնեմ կամերան, որ այնտեղ բացի։ Տեսնենք ուրեմն ոստորին կասմա միացրեք, բայց ես արդեն միացրել եմ։ Եվ եկեք փորձենք մի հատ էլ մտնենք կամերան։ Ահա, կամ եւ ուղղակի պետք է մի հատ նկարեմ, ասենք այսպես մի հատ նկարեմ ու չէ, ոնց հասկացա ցույց չտվես, չեմ հասկանում ես, բախի ասենց։ Տակ, տակ, տակ։ Ну, միացրած է, չեմ անում։ Ոստորին ինքնինչ ուզում, թող Bluetooth-ով արդեն միացված է, կպած եմ հրամացույցին։ Ամստեղ երևի մի հատ ճիշտ կապ դնենք։ Ահա, երկու պտի, այստեղ ուրեմն ես հեռախոսի մեջից էլ եւ ինչ-որ մի բան այստեղ միացրեցի, звук մուլտիմեդիա ու տեսնենք, հիմա ասենք կլինի, մտնենք ուրեմն հեռախոսը։ Չեմ հասկանում ինչի չլինում։ Երևի այս մեկ անջատենք։ Փորձենք մտնենք, չէ, ինք ասում են, որ միացրա, կամ երևի այս մեկը պետք է միացնեմ։ Այստեղ օքեյ ենք տալիս։ Չեմ ուրում, ես ինչի ասենց ցույց տալի, լավ, ես հիմա երևի մի հատ էլ վիդեոն պաուզայի տակ կտամ, մի հատ էլ կստուգեմ, որովհետև ընդ վիդեոներով էլ որ նայում եմ, ինքը միանում է։ Լավ, ուրեմն մի հատ հիմա եւս մի անգամ պաուզա կտամ ու էլի կշառնակենք։ Վերջապես ես ուրեմն գլուխ հանեցի ես հեռախոսից, մոտավորապես երևի մի 25 կամ 20 րոպե ուրեմն սրա վրա է ես պես ասած տանջվում ու վերջապես նոր գտա, թե ոնց կարող ենք որ կամերան ուրեմն միանա, երբ որ հեռախոսը միացնեմ կամերան, այստեղ նույնպես ցույց տա։ Ուրեմն տեսեք, երբ որ ես մտա այստեղ Bluetooth բաժինը, հիմա մի քիչ մոտիկացնեմ, ըհը, երբ որ ես մտա այստեղ Bluetooth-ը, չէ, մի վերքեն մենյուից, երբ որ մտա այստեղ Bluetooth-ը, այստեղ մի քիչ իջա ներքև գրած էր APK զագրուսկի, ու ես մի անգամից հասկացա, որ այս QR կոդը պետք է մի հատ հեռախոսով ուրեմն ստուգեմ, հիմա մի քիչ հետ կտամ, ուրեմն այս ծրագրով սովորական Play Market-ից QR կոդ reader կարան գրենք ու քաշենք, այստեղ նաև նու ստուգեցի, այնտեղ մի հատ սայթ բերեց, բայց դով չկարացա քաշեմ։ Այս ուրեմն ծրագիր այս button notification, ուրեմն այս ժամացույցի համար ստեղծված ուրեմն ծրագիրն է, որը որ ես քաշեցի համակարգչով, հետո USB լարով գցեցի հեռախոսի մեջ, այստեղ ուրեմն մի քանի բաներ միացնելուց հետո նամանատ այս վերջինը բտը notification, այս անպայման պետք է միանա, սրան միացնելուց հետո ուրեմն ես արդեն կարացա, երբ որ հեռախոսով մտնում եմ կամերան, նաև այստեղ ցույց տալի, ուրեմն հիմա տեսեք, մտնենք ուրեմն այստեղ սա, ուրեմն տեսեք զագրուսկայա գրում ու հիմա տեսեք ինչ որ այնտեղ ցույց տալիս, օրինակ սա իմ մոնիտորն է, իհարկե նու ես իմ շատ լավ որակ չի կարող լինի, ինչ որ այնտեղ է ուրեմն, ահա տեսեք, երբ որ այստեղ թեքում եմ հեռախոսը, ահա, ի՞նչ մի մոտիկացնեմ, նու տեսնում եք, եթե այնտեղ էկրանը ցույց է տալի, ես դա նույնպես ցույց է տալի, երբ որ ուրեմն այստեղ ես նկարեմ իմ հեռախոսով, մեկ վարկյուն ստեղ հեռախոսով ոնց հասկացա չի լինում նկարել, մենակ լինում է ուրեմն ժամացույցով, հա, կամ այստեղ լավ, մի հատ այսպես նկարենք, հիմա տեսնենք ժամացույցի մեջ ցույց կտա թե չէ մեր այդ նկարածը, չէ, այստեղ հե լավ, չհասկացա ինչի, դե լավ, եկեք մի հատ էլ մտնենք, հիմա չի բացում, չեմ անում ինչի, մի հատ նորից ենք փորձում, զագրուսկա, ահա, ահա, բացեց, լավ, ասենք եթե սա տանք, չէ, չի նկարում ինձ, նեոդելը սա դկրից, դե, կարևորը, որ իմ խոսքով ցույց է տալի, բայց լինում է նկարել, այստեղ երևի մի հատ էկրանին սխմեմ, կամ, չէ, սա ձեննա, նավ եկեք ուրեմն մի քիչ էլ փորձեմ ու արդեն անցնենք առաջ, տեսեք բացեց ուրեմն, ու ի՞նչ եմ հասկանում, երևի սա նրանք, ա, հեսա, ստրիալբա, շատ օրիգինալ թարգմանություն արած, նկարեց ուրեմն, նույն նաև
կա հեռախոսի մեջ, հիմա ես ձեզ ցույց կտամ, որ հեռախոսի մեջ էլ ուրեմն ինքը գրանցեց, այստեղ մտնենք ու էսա, այս էլ հենց նկարը, որը որ մենք նկարեցինք հենց նոր մեր ժամացույցով, դե երկ եղավ, ուրեմն դեղին ինչ կարող եմ ասել, կամերան եղավ, որ նկարենք, նաև ուզում եմ մի պատ ձեզ ցույց տամ ունեն անձիլոստը, որ ես ասում էի, նախ ռուսերեն լեզով իսկականից հարմար չի, ես հետո կփոխեմ մի հատ անգլերենի, ես անձիլոստը, ստեղ հիմա անջտացա, կարանք միացնենք, մունակսա որ տանք, հենց ուրեմն ես նշանակում եմ միացավ, այսինքն երբ որ հեռախոսը հենց գնաց, որ օրինակ, ասենք եթե հիմա ես դա Bluetooth-ը անջատեմ, չգիտեմ ձեն կանի թե չէ, տեսակ, ուրեմն ես ինչով է լավ, որ սենց ձեն հանի, երբ որ հեռու լինենք ու հանգարց կորի կամ պրոստը հեռախոսը կորցնենք, ես ծնգա, ուրեմն կիմանանք, որ մոտավորապես նու մոտակա 10 մետրի վրա է հեռախոսը, կոչվում ես ֆունկցիան ուրեմն անձիլոստ, ես մի հատ նախ փոխեմ բանը, ուրեմն, այստեղ թուրքերեն դրեցի չեմ անում ես ֆոնց եղավ, ահա, գտա կարևորը, հիմա դնենք, մենք Թուրքիայի հետ գործ ունենք, մի հատ դնենք անգլերեն, անձիլոստ էստեղ գրած է, ռուսերենով չեմ անում, ինչ էր գրում, դե power save-ի մասին ասեց, ինքը շատ լավ ուրեմն էներգիան ուրեմն պահում է իր մեջ, նաև բացի դրանից մենք էստեղ հնարավորություն ունենք, սա LCD Blake Light կոչվում է, էստեղ կարանք ուժեղացնենք նաև, հանց նում մի քիչ ուժեղացավ, չի գիտեմ ձեր մոտ այդ կերևա թե չէ, այստեղ իջավ, այստեղ ուրեմն ժամանակը թե քանի վայրկյանից էկրանը հանգին ու ինձի 10 այդքան էլ հարմար չի, ավելի լավ կլինի 20-ի տակ թողնա, ահա, դե ուրեմն ինչ ասեմ, այս գնի մեջ նման ժամացույցը հաստատ շատ լավ է, նամանմանդ երբ որ իր հետ պլյոնկա էլ ա եկել ու նաև հետը իր կա, նաև 4 պլյոնկա, որը որ ես առանձին ուրեմն վաճառողին ասել էի, որ ուղարկի, բայց ընդհանրապես չգիտեի, որ այն սրա վրա ուրեմն եւս պլյոնկա կա, թե ուրեմն ինչ կարող եմ ասել ուրիշ մասին, իր գնի համեմատած շատ լավ է, հիմա ես մի հատ կփորձեմ այստեղ ձեռքիս վրա դնել ու տենամ, թե ոնց հարմար է թե չէ, ինչ չի որ հարմար չլինի, որովհետեւ իր այս սիլիկոնի մատերիալը շատ լավն է, հիմա կփորձեմ մի հատ ձեռքիս վրա ուրեմն դնել, դե արդեն որոշված է, ես ինձ սպիտակը կվերցնեմ, քանի որ այդ մասը տենց կոտրված է, տենց հաստատ ոչ մեկ չի ուզենա առնի, այստեղ ուրեմն մնաց երկու սևը ու մի հատ կարմիրը, ովքեր որ կցանկանան սա գնել ինձից, ես լավ չեմ էլ անգամ այս մասը ուրեմն ծակի, ուղակի սենց կտանեմ, մի անգամից ասեմ շատ հարմար ձեռքի վրա, նաև օրինակ օգտագործել, երբ օրինակ շամ ենք նաում, պրոստը սխում ենք նաում, ուղղակի բլոկ ենք գցում, նու հետաքրքիր ժամացույցը լավն է, չեմ անում, ուրեմն ինձ կարմիր գույնը դուր եկավ, ինքը հետաքրքիր ինքը գույն է, սպիտակ, սև ու կարմիր, մի հատ ուրեմն մի հատ կարմիրը դնեմ ձեռքիս վրա ու վերջում էլ սպիտակը կդնեմ ու հենց տենց է կթողեմ երևի, չեմ էլ հանի, ու կարմին էլ ա սիրուն գույն, ու հենց սպիտակը, որ մասն էր հիմա ես մի հատ գտա, այս մասն է, ու շատ թույլ, բայց երևում է, նու կլեով կպցրեցի, չգիտեմ ինչքան, նու ինձ թվում է կպահի էսի, չի տենց պոկվի, կգնեմ ձեռքիս վրա, կամ չգիտեմ, եթե ինչ-որ մեկը կհամաձայնվի նման ձևով առնել, ուրեմն թող, ուրեմն ինձ ասի սպիտակն էլ ա, որովհետև գեղեցիկ, չգիտեմ, ես հլը որ տենց չեմ որոշել, թե ուրեմն որ գույնը ինձ կվերցնեմ, որ ինձ չեմ վերցնի, թե ուրեմն այսօրվա հետաքրքիր վիդեոն սա էր, թե լայքերը չենք մոռանում, անպայման գնացվում ենք մեր էջին, քանի որ հետագայում էլի հետաքրքիր վիդեոներ են սպասում, լայքերը դրեք, գրանցվեք էջին, դուք էլ կարող եք իմիջոցով գնումներ կատարել eBay-ից ու AliExpress-ից, նաև Tiny Deal կայքից, ովքեր որ կցանկանան գնել այս ժամացույցները, թող վիդեոյի ներքևում գտնվող լինկով ուրեմն իմ հետ կապ հաստատեն, կամ ներքևում գտնվող համարով, վիդեոյի ներքևում անպայման նայեք, ովքեր կցանկանան գնել սրանք, թող անպայման իմ հետ տենց կապ հաստատեն, դե բնականաբար իրեր կտամ
Միրզայդեշնիկը ու ես եւս մեկ բլոն կան, քան որ այսքան ինձ հաստատ պետք չի գա։ Հա, ու չմոռանաք դե իր գրքերի մասին։ Դե այսօրվա վիդեոն սա է։ Դե ինչ հաջորդ վիդեոն նորից եմ ասում, որ էլի թարմություն է լինելու, ավելի հետաքրքիր վիդեոներ էլի լինելու են։ Դե ինչ հաջորդ վիդեոն։